Հինգ ամիս առաջ ամուսնության երթում տված այս երիտասարդն ու իր կինը հասցրել են իրար այնքան լավ ճանաչել, որ Վալենտինի օրվա նվերները պատահաբար գնել են նույն պատուհանից։ Կնոջ նվիրած ներկայացման 2 տոմսի դիմաց ամուսինը ջազ համերգի 2 տոմս է նվիրել։ Անի Փիլոսյան ջան, ես քեզ շատ եմ սիրում, թող որ միշտ մեր սերը անպակաս լինի։ Բացիկներ, ծաղիկներ, քաղցրավենիկ։ Վալենտինի օրը այսպես են արտահայտվում սիրո բոլոր խոստովանությունները։ Սիրո տոնի մասայականացումը Հայաստանում գրող Լիա Ավետիսյանը համարում է օտարերկրյա արտադրողների լավ գովազդի և հայկական օտարամոլության արդյունք։ Հայերը դարեր շարունակ ունեցել են իրենց սիրո տոնը։ Ի տարբերություն Վալենտինի, Սուրբ Սարգիսը երազանքի տոն է։ Երիտասարդները իրենց սիրեցյալին երազում են տեսնում։ Սուրբ Վալենտինը որ տոնում ենք, ինչ ենք անում։ Ոնց որ մի հատ մարդ ունենա շատ գեղեցիկ շնորքով խելացիկին ու գնա խանութից փչովի կուկլա առնի։ Սուրբ Սարգիսն ու Վալենտինը ավելի շատ տարբեր են, քան նման։ Մերն ավելի հին է, քան կաթոլիկներինը, այլ եկեղեցիների տոների տարածման ամենից շատ դեմ է եկեղեցին։ Օտարինը նույնիսկ եթե լավն է, չպետք է փոխարել, ասում է Տեր Դանիել Քահանա Բաղումյանը։ Եթե դարեր շարունակ մեր ազգը սրբացրել է Սուրբ Սարգիսին և ընդունել է որպես երիտասարդների բարեխոսը, սիրո բարեխոսը, այսօր 21-րդ դարում մենք փորձենք օտար ազգերից բոլոր սուրբերին բերել և հա մեզ համար սրբացնել և բոլորը սկսենք արդեն օտար սուրբերի տոները նշել, կարծում եմ շատ սխալ կլինի։ Սիրահարված երիտասարդներին տոնի ծագումը չի հետաքրքրում, Սուրբ Սարգիսն էլ են նշում, Վալենտինն էլ, սերն ու փողը երբեք շատ չեն լինում։ Որ սիրո տոնը չունի տենց հատուկ ինչ-որ կողմնորոշում սրբերի մեջ, դրա համար երկուսն էլ կարելի է նշել։ Ես հայ եմ, հայ առաքելական եկեղեցուն եմ պատկանում, ու տենց կաթոլիկ տոներ ոչ թե չեմ ընդունում, հա ինքը երիտասարդ ինչ-որ ուրախ տոն է, բայց անձամբ Սուրբ Սարգիսը ավելի մեծ խանդավառությամբ եմ նշել։ Աշխարհում Վալենտինյան ամենատարածված նվերն այս տարի ականջողերն են։ Թանկարժեք զարդեր նվիրելու սովորություն ունեն հատկապես ֆրանսիացիները։ Բոլոր ժամանակների ամենասպասված Վալենտինյան նվերը, սակայն, սիրո խոստովանությունն է, ոմանց համար ամուսնության առաջարկը։